Դուք եւս ներկայացրեք իրավիճակը, պարտքերը, քան որ ձեր ամուսինը մի փոքր հուզված էր, պարտքերը ինչպես են գոյացել եւ ձեր երեխաներից շատերը կարծես թե չափահաս են։ Այդ դեպքում ինչու չեք կարողացել նաեւ մարել, որպեսզի հետևորդների համար պարզ լինի։ Ուրեմն պարտքը գոյացել է, մենք վարկ ենք վերցրել գյուղատնտեսական, քանի որ ամուսինս չէր կարողանում աշխատել, հաշմանդամը ներկայացավ, որ ինքը Արցախյան պատերազմի երկրորդ խմբից հիմա հաշմանդամը, մասնակցել է բոլոր պատերազմներին, վիրավորվել է 20 թվին, 2 անգամ, մի խոսքով, մենք վարկը վերցրեցինք, որպեսզի մեր փոքրիկ գյուղատնտեսությունը հիմնենք, այդ կերպ կարողանանք մեր երեխաներին պահենք, մեծացնենք, բայց եկավ Աֆրիկյան ժանտախտ ու մեր 20 խոզը հղի գոջիներով ամբողջ 6 միլիոն դրամից ավել մենք չտվեցին, որովհետև գրանցված չէր մեր ու խոզի համար փոխհատուցում չեն էլ տալի, մենք խոզեր էինք գնել, ես դիմեցի բանկ, խնդրեցի, որ իրանք ինչ-որ մի միջոց ձեռնարկեն, քանի որ իրանց մշտական հաճախորդն էի, նորմալ վճարումները կատարել էի մոտ 10 տարի բանկի հաճախորդն էի, որպեսզի մի փոքր գումար տան, մենք նորից սկսենք անասուն պահել, քանի որ դրանով էինք վարկերը մարում։ Իրանք չտվեցին, մի ամիս մեզ ընդմիջում տվեցին, որ մենք տոկոսը չտանք, դրանից հետո ամուսնուս թոշակից վճարեցինք, հասցրեցի 1 միլիոն էր գումարը, 800,000 թե մի քիչ ավելի ավել ու չկարողացանք էլ վճարել։ Դրանից սկսեց կուտակվել, քանի որ Գագիկը գնաց պատերազմ, հիվանդացավ, հիվանդանոց, չգիտեմ, մի խոսքով խնդիրներ, շատ մեծ խնդիրներ առաջացան։ Նաև ասաց, որ սկզբնական շրջանում կարծես թե դուք եք, բուժօգնություն որպես այդպեսին ցուցաբերել։ Անգամ հիվանդանոց չպարկեց 20 թվին, որ եկավ, որ ընդեղից իրան վիրակապել էին, օգնություն էին առաջին ցույց տվել, ես չեմ կարում հիմա հիշեմ որտեղ էր, երբ որ իջացրել էին պոստերից վիրավորված, մի ընկերը զոհվել էր, ինքը վիրավոր 2 զինվորի հետ, իրանց ջոկատի։ Իջավ ինքը ոտքը կապած, գլուխը կապած, թևը կապած եկավ, անգամ հիվանդանոց չպարկեց, որ նեղություն չտա, բայց հետո դա սխալ էր, խնդիրներ առաջացրեցին իր առողջության, հիմա խնդիրներ ունի, որ սայլակին էր գանվել, հիմա զոռով է քայլում, չի էլ կարողանում, սայլակով էր։ Հիմա մեկ-մեկ նենց է լինում, որ նորից սայլակի կարիքն է ունենում, որպեսզի կարողանա տեղաշարժվի։ Մի խոսքով չկարողացանք այդ գումարը վճարենք։ Երեխաներն է, տղաներն էլ ամուսնացած են, ամենքը իրանց ընտանիքի, մենք նենց ենք ապրում, հազիվ են կարողանում իրանց ընտանիքի, կնոջ կամ երեխաների հոգսերը հոգան։ Մենք հələ որպես տատիկ, պապիկ մեր թոռնիկների համար ինչ որ բան պետք է անենք մեր երեխեքի, ոչ թե մեր որպես Արցախյան պատերազմի մասնակից, բազմազավակ մայր, պղնձամոլիբդենից Սերյան Օհանյանի ժամանակ 250,000 գումար էին հատկացնում, մենք դրանից էլ էինք այդ վարկերը մարում էինք, որպեսզի, այդ էլ կտրեցին, մեզ ասեցին դա պետական կառույց չի, այդ գումարը հրաման չունենք հիմա։ Հա, ասեցին թող հրաման ուղարկեն, չգիտեմ ինչ էր։ Անցյալ տարվա հուլիսից չեն տալիս այդ գումարը։ Կարողանում էինք ապրեինք մի ձև։ Հիմա ես քանի որ տարիներով չեմ աշխատել, ամուսնուս եմ խնամել, երեխաներից 12 երեխա եմ մեծացրել, այս տանն եմ մեծացրել։ Սա պաշտպանության նախարարության կողմից տրամադրված գումարով ենք այս տունը առել, մենք տուն չենք ունեցել։ Ոչ թե տունն է հատկացրել, այլ գումարն է, այլ գումարը։ Այո, 2007 թվականից այս տունը մենք առել ենք պաշտպանության նախարարության տրամադրած գումարով։ 25 միլիոն դրամ, մի քիչ պարտքեր ունեինք մի 2 միլիոն, մնացածով աճուրդով որքանով է $2 միլիոնով։ Պետականորեն գնահատել են պետականորեն գնահատվել է պետական 37 միլիոնով տունը, իրանք վաճառել են աճուրդով 12 միլիոնով։ Ու այդ 12 միլիոնից էլ ասում է 900,000 դրամ կարանք էնել ինձ։
քանի որ իբր թե Գագիկի անունով 15 միլիոն պարտք ունի էլեկտրաէներգիայի կուտակված, բայց այսքան ժամանակ էլեկտրաէներգիան չի, մեզի կենտրոնից էլ եկել են, ասել են Կարեն Սամվել Կարապետյանը ասել է գնացեք տեսեք ով է այդ հոսանքը օգտագործում, ով է օգտագործում, մի անջատեք հոսանքը, ու հիմա այդ հոսանքը Մասիսի մասնաճյուղը ուղարկել է հարկադիր, այդ պարտքն էլ հիմա են ուղարկել հարկադիր, ոնց որ հիմա են, որտեղ մի շաբաթ առաջ, որպեսզի ունեք այսքան պարտք ունեք, վճարեք, մի շաբաթ առաջ այդ։ Այսինքն նախկինում այդ պարտքերը հաշվի առնելով ինչ ընտանիք է, անջատել հոսանքը ոչ մի բան չեն արել, մի շաբաթ ընդամենը կամ 10 օր առավելագույնը եկելա, որ դուք այսքան պարտք ունեք էլեկտրաէներգիայի, վճարեք, չվճարելու դեպքում կանջատենք։ իսկ ինչքան պարտքի միլիոն 2008 թվականից մենք համարյա չենք վճարել, բայց գնացել են, եկել են, իսկ այդքան պարտքերի կուտակման այդ պատճառը որն է, որտեղ օրինակ օբյեկտիվ դիտորդների մոտ կարող է հարց առաջանալ, ինչու է այդքան պարտքեր կուտակվել եւ ինչու պետք է այդ ամբողջ պարտքերը ներվեն, էլի։ ամբողջ պարտքերը եկել են մեզ էլեկտրոցանցից կենտրոնական խոսքը միայն խոսքը էլեկտրաէներգիայի պարտքի մասին չէ, առհասարակ, այսինքն ինչպես է ստացվել, որ դուք հասկացել եք, որ ձեր ամուսինը աշխատունակ չի եւ այլը, բայց այդ ծախսերը հնարավոր չի եղել, սա ես ասում եմ, որ մարդկանց մոտ կարող են հարցեր առաջանալ։ Ընտանը 12 երեխա եմ մեծացրել, դպրոց են հաճախել, լողացել են, կերել են, խմել են, ոնց կարելի է, ես չգիտեմ, թող պատկերացնեն մարդիկ, որ 12 մարդիկ 1 կամ 2 երեխա են շատ դժվարությամբ պահում մեծացնում, 12 երեխա ու չաշխատենք, փառք Աստծո, պարտքով թե առանց պարտքի, թե ինչ վիճակով պահե մեծացրել եմ ու ոչ մի ողորմություն չեմ խնդրել։ Մենակ Պաշտպանության նախարարությունը որպես հասկանալով մեր վիճակը 250,000 դրամ պղնձամոլիբդենին էր կցել, որպես բարեգործ փոխանցում էին մեզի։ Դա էլ կտրեցին, 2 տարի առաջ կտրեցին այդ, ես չգիտեմ թե ինչի համար կտրեցին։ Մեզ ասեցին, որ պետական կառույց չի, մենք այլևս չենք կարող ձեզի այդ գումարը հատկացնել։ Բայց դա մեզ ասել էին, որ ես որպես բազմազավակ մայր, քանի որ Հայաստանը չունի ինչ որ կառույց, որը որ պաշտպանում է բազմազավակ մայրերի կարողանա պարգևատրում տա կամ թոշակ, որը որ ես չեմ կարողացի աշխատել, ոչ մի հա։ Ասեն դե օրենքով իմ օրենքով ինչ հասանելի է, ինչ տվեք, այդ մարդիկ սեղանի մոտ որոշեցին, քեզ հասանելի է, ճիշտ է, բազմազավակի օրենք անելը եւ այլ ստատուսով մենք քեզ 250,000 գումար կտանք ամսական։ Կստանաս մինչև թոշակի դուր, մինչև մահատ կստանաս քո երեխեքին, տորներին կպահես իրենց կհասցնես։ Ոչ մեկից է բան չուզես։ Գնա ապրի Գագոջան։ Ու ես գնացել եմ ապրելու։ Դաժե չի, ես ասում եմ վիրավորվել եմ, չեմ գնացել նվնվացողի նման նվնվամ, կախվեմ ունկներից ես ուզեմ, ոչ իմ, ասում եմ լավ է, ես չեմ լացում։ Խփել են կասետնիով, ուրեմն 20 թվականի հոկտեմբերի 7-ին, 5 օրով պետք է մնայի Ստեփանակերտ, թևս զենքս չէի կարող բարձնել, ասկուլքեն թևիս մեջ էր։ Ասի լավ 5 օրով գնամ տուն գամ, երեխեքիս կտենամ կգամ գոնե։ Մարդիկ մտածին գալու եմ հետ չեմ հետո, ճիշտ է, եկել է սաղ պանիկայի մեջ են, ասում եմ վիրավոր ես չես է տալու, ասի չէ իմ ընկերներն ընդեն, ես նորից հետ եմ գնացել, նորից պատերազմի եմ մասնակցել, նորից պոստերի եմ եղել, ինձ մինամյոտով կախել են 4 հոգուցս մեկը, մեր Մաթևոսյանի եղբայրը մահացել է Գագոն, իմ տա, իմ ընկերը, իմ տայը, ես էլ վիրավորվել եմ, հազի բերել են 4 հոգով, բերել են, իրանք եկել եմ հասել եմ տուն, ասել եմ ես գիտամ տուն իմ կնտնեցիք, իմ կինս է պլասկակումցով իմ ասկոլկիկը հանել, մի հատ են սեղանի վրից ասկոլկիկս տուր, մի հատ են բանի սրպի հրեշտակի տակն է ասկոլկիկը, հետա սեղանի վրա երկար հրեշտակը, սեղանի տրած է, բարձացրա, երկար հրեշտակը այդ բարձա ասկոլկիկը տրա բեր
Այսքան հələ կարացի դրեք ընդհանուր դրեք բոլորն եք խմեն։ Այսքան հələ կարացել ենք հանենք բրիցես։ Հələ մնացածն է թևերից ու ոտերից մեջ անեն ստեղեր են խփե, որ բոլորը գիտեն այդ մասին։ Դաշը գրել էին լրագրողները, որ լավ լուր է, որ բազմազավակ հայրիկը սաղա մնաց է, շուտով կունենա 13-րդ երեխան։ Բայց հիմա ինչ է լավ, այդ բազմազավակ հայրիկը բանը շախմատի դաշտում պեշկա էր, էլ պետք շպրտեցին արդեն ընկել է։ Չի կարելի, խնդրում եմ էլի, հայր ինչի, ես էլ չգիտեմ ինչ է մեկնաբան եմ դա, ուղղակի ցավում եմ, որ մարդիկ, եթե դաժե վարքեր են տալի, թող մի հատ ճշտեն էլի, ում տուննա անձեռնամխելի կամ կարելի է հանել, մի տուն, մի հոգու տուն չի, ես մի կնիկ չունեմ երկու երեխա, ես 5 տուն է, 5 6 տուն է։ Եթե ձեր խոսքը եզրափակեք, դուք պատրաստ եք վճարել, բայց այդ պարտքերի դիմաց պահանջում եք, որ ձեր տանից չհանեն։ Այո, ես պահանջում եմ թող չհանեն, ես պատրաստ եմ ինձ հայրը, սենց նախարարներն ու վարչապետներն ու իմ պետությունն է, ես հայր չունեմ, ես գողնալ չգիտեմ, աշխատել չգիտեմ, իմ երեխեքն էլ չեն կարա իրանք աշխատեն, ինձի օգնեն, պարտք տան, որ ես իրանց մեծացրել եմ այդ պարտքով, հազիվ հասցրել եմ այդ բոյի, ես չեմ կարա, ինձ կօգնեն իմ պետությունը կտանք։ Եթե ձեր առողջական վիճակներ էր, եթե ձեր այդ գումարով, ես այդ գումարով կփակեմ, ես դիմել եմ դաժե ֆինկային, որ քիչ տամ, եթե 250 ասլա, չէ, լրիվ կբերես կփակվի, չէ։ Մի հարց էլ տամ, էլի, եթե հաշմանդամություն ձեռք բերած չլինեիք եւ այսպես խնդիրներ առողջական չունենայիք, Աստված մի արածցե, եթե որևէ պատերազմական գործողություն լիներ, էլի կմասնակցեիք։ Այո, ես հիմա էլ կմասնակցեմ։ Սա իմ հայրենիքն է, իմ Հայաստանն է, սա իմ պետությունն է։ Ես իմն է, ոչ մեկին էլ չի։ Ես էլ նոյի հետնորդներից եմ, իրա ծորների ծորն եմ։ Ուստիստեն կոմել չեմ էցալու, ոչ մեկը չի կարա մտիստե։ Ես ճիշտ եմ ասում ու տենց էլ ելնելու է, ոչ մեկ իրավունք չունի։ Գործ չունեմ, ես հայ եմ, հայել մնալու եմ միշտ։ Ոչ մեկ իմ ազգի մարզին չի կարա կպնի։ Ով ուզում է ալնի անկախ նրանից։ Ես այսօր պրոստը ցավում եմ, գիչ չեմ էլ ուզում ասեմ արդեն, ես ավելի ագրեսիվ էի տրամադրված, հիմա էլ արդեն ուղեղս չի աշխատում, չգիտեմ ինչ ասեմ, էլ չեմ կարող խոսում։